Թուրք-ադրբեջանական համատեղ աշխատանքը Ամերիկայում հասնում է լուրջ հաջողության։ ԱՄՆ կոնգրեսը ներկայացրել է պատմության մեջ ամենահակահայկական բանաձևը։ Ուկրաինայում, Վրաստանում, Մոլդովայում և Ադրբեջանում ներքին տեղահանվածների կարգավիճակի վերաբերյալ զեկույցը պարունակում է մեզ համար խնդրահարույց ձևակերպումներ։ Ուկրաինայի, Վրաստանի, Մոլդովայի և Ադրբեջանի այն քաղաքացիների թիվը, որոնց 1991 թվականից հետո օտարերկրյա ուժերը բռնի տեղահանել են այդ երկրների ապօրինի գրավյալ տարածքներից։ Ուկրաինայի, Վրաստանի, Մոլդովայի և Ադրբեջանի այն քաղաքացիների թիվը, որոնց 1991 թվականից հետո ապօրինի գրավյալ տարածքներում սպանել են օտարերկրյա զորքերը։ Այս հոդվածներով պետք քարտուղարությանը և պաշտպանության քարտուղարությանն առաջարկվում է պարբերաբար տեղեկություն տրամադրել տվյալ տարածքների վերաբերյալ սկսած 1991 թվականից։ Այս օրենքը եթե ընդունվի Սենատում հոկտեմբերին, ապա կարող է շատ բացասական իրավական և քաղաքական ուրեմն նախադեպ հանդիսանալ, ոչ միայն Միացյալ Նահանգների իրավական համակարգի համար, այսինքն ոչ միայն իրավական առումով Միացյալ Նահանգներում կարող են հղում տալ այս ակտի վրա և ընդունվել այլ իրավական ակտեր, այլ կարող են նաև միջազգային իրավական ակտեր ընդունվել հենց այս ուրեմն բանաձևի վրա հղում տալով։ Կիրոմանոյանի խոսքով ադրբեջանական լոբիստական կազմակերպությունը մեծ փողեր է ծախսել բանաձևը կոնգրես հասցնելու համար, աշխատել է թուրք գործընկերների հետ, բայց հայ դատի հանձնախումն էլ աշխատում է զեկույցի ձևակերպումները փոխելու ուղղությամբ։ Հայ դատի հանձնախումը, ամերիկայի հանձնախումը աշխատում է այդ ուղղությամբ, որպեսզի բանաձևում առնվազն ճիշտ լինի և այդպես ընդհանուր անորոշությունների մեջ չկորի ադրբեջանից տեղահանված կամ ադրբեջանում տեղահանված նաև կան հայեր, որոնց մասին ուղղակի ակնարկ չկա։ Չնայած հակահայկական այս բանաձևին, կոնգրեսը ներկայացվել նաև երկու հայամետ բանաձև, մեկը վերաբերում է Ադրբեջանին ռազմական օգնությունից զրկելուն։ Կոնգրեսի հայկական հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնին առաջարկել է Ադրբեջանին տրամադրվող ռազմական օգնությունը դարձնել ավելի թափանցիկ։ Եթե որևէ երկիր խախտում է մարդու իրավունքներն, իսկ ինչպես գիտեք, Ադրբեջանը հայտնի է մարդու իրավունքների խախտումով, ապա չպետք է ստանա հոդված 333-ով նախատեսվող ֆինանսավորումը։ Առաջարկն ընդունվել է, մյուս բանաձևը Արցախին օգնություն տրամադրելու մասին է։ Շապազանց կարևոր է հասկանալ, թե ինչ է տեղի ունենալու հետո լինելու է քննարկում հոկտեմբեր ամսին Սենատում և արդեն դրանից հետո օրենքը կամ ընդունվելու է, կամ չի ընդունվելու, հավանաբար ընդունվելու է, և կարևորը, որպեսզի հակահայկական բանաձևերը այս փուլում հանվեն դրա մեջից և ամրապնդվեն պրոհայկական բանաձևերը։ Փորձագետը կարծում է, հակահայկական բանաձևերի դեմ պետք է պայքարի ոչ միայն հայկական լոբիստական կազմակերպությունը, այլև արտգործնախարարությունն ու խորհրդարանը։ Աննա Սարգսյան, ԱրմՆյուզ։